Ասուսան վրա, որը անհրաժեշտ էր, որպեսզի մենք կարողանայինք երկիրը պահպանեին ժողովր ժողովրդավարության սահմաններում։ Մենք չենք կարողացել, մենք հիմա ունենք մեկը, որը ինքը իր որոշման բոլորին ենթարկել է իրեն։ Եվ մենք չունենք վերահսկողություն։ Սա շատ կարևոր հանգամանք է, մենք պետք է հասկանանք, թե ինչ է լինելու այս ուրեմն իշխանապողությունից կամ նոր իշխանություն ձևավորելու ժամանակ։ Մենք անպայման ռազմավարական ծրագիր պետք է մշակենք, դրանում կասկած չկա, որովհետև այլ բաներ խորհուրդ ստեղծել և ինչով զբաղվենան, իհարկե դա պետք է լինի ռազմավարական ծրագրի մշակումը։ Մենք իհարկե պետք է հավաքագրենք բոլոր այն մարդկանց, ովքեր կարող են իրենց հնարավորությունները ներդնել և ունեն իրենց ուզում եմ դա հատկացնել, համապատասխան ազդեցությունը, որով պետք է օգտագործվի այդ ամբողջը մեր շահերին հասնելու համար։ Ալեքսանդր Մանասյանը կարևոր միտք ներկայացրեց, ուր է ասացել։ Այո։ Ինչ ասեց։ Այսինքն մենք իրոք պարտավոր են հիմա մեր բարեկամ կամ մեզ հետ բարեկամություն ունեցող պետությունների հետ ճիշտ լեզվով խոսել։ Այստեղ խոս գնաց նրա մասին, թե բայց ինչի ռուսները այսպես չարին, այնպես չարին, այս չինացիները ինչի մեզնից հրաժարվեցին, Իրան ինչու։ Ես միայն Իրանի օրինակը բերեմ ձեզ։ Երբ որ Հայաստանի այսօրվա իշխանությունը նվիրեց համահայկական միջպետական ճանապարհը Ադրբեջանի, որը այստեղ շատ հստակ ասվեց, որ Էդգար Ղազարյան շատ ճիշտ էր մեկնաբանում, որ նա որևէ իրավունքը չուներ այդ ճանապարհի վրա, երբ որ դա նվիրեցին, ինչ արեց Իրանի Իսլամական Հանրապետությունը, ինքը միանգամից կողմնորոշվեց և սկսեց բանակցել Թուրքիայի և Ադրբեջանի հետ, որովհետև իրեն պետք է ունենալ այլընտրանքային ճանապարհ դեպի Եվրոպա։ Հայաստանը խոսում է այլընտրանքային ճանապարհների մասին, սա իհարկե ուղղակի ձեռառնոց է մեր պետականության առումով, որովհետև ինչ է նշանակում դուք ուրեմն քո տարածքը հանձնում ես թշնամուն, հետո մտածվես ոնց անեմ, որ շրջանցով ճանապարհներ ունի։ Աբսուրդ։ Ուրեմն այս էլ հարցերի հարցն է, որը մենք պետք է կարողանանք իրականացնել, այսինքն աշխատանքային խմբում պետք է լինեն և այդ խորհրդում պետք է լինեն մարդիկ, որոնք Իրանի հետ կարող են խոսել, ովքեր կարող են Ռուսաստանի հետ խոսել, ովքեր կարող են Չինաստանի հետ խոսել և այլն։ Այսինքն դա շատ մեծ արվեստ է պահանջում, դա դիվանագիտական փորձ է պահանջում, և դա անհրաժեշտ է, որպեսզի նաև լինի գիտակ մարդ, որը գիտի, թե այդ պետությունը ինչով է զբաղված և ինչ շահեր ունի։ Սա այն սկզբունքներն են, որոնք որ մենք ուզում ենք հատուկ շեշտենք այդ աշխատանքային խումբը ձևավորելու հետ կապված։ Հիմա ես համարում եմ, որ այստեղ արդեն մի շարք մարդիկ, ովքեր հանդես եկան իրենց ելույթներով, կարող են արդեն ընդգրկվել այդ աշխատանքային խումբով։ Պարոն Ախոյանը շատ ճիշտ առաջարկ էր անում, որ հենց վաղվանից սկսել այդ աշխատանքը և բոլորի հետ կոնսուլտացիաներ արել։ Այո, մենք պատրաստ ենք նաև մասնակցել այդ լսումներին, բայց մենք նորից ենք ուզում շեշտել, որ մենք Արցախի հիմնահարցի հետ կապված այդ խնդիրը նույնպես պետք է դարձնենք այդ լսումների համօրական մտցնենք, որովհետև դա սկզբունքորեն ամենակարևոր նշանակություն ունեցող հարցերից մեկն է, որովհետև եթե մենք այսօր Արցախի մասին մենք ինքներս չխոսենք, որևէ մեկը դրա մասին ուղղակի մոռանալու է։ Եվ իրոք, այո, եթե կարողացան վայել այդ Արցախի մի կտորը, դիտեմ ոչ միայն մենք զիջել ենք Հադրութնով Շուշին, Մարտունու հատվածը, Բարդակերտի հատվածը, չմոռանանք Շահումյանը, եւ էլ չեմ խոսում Կարավաճարի եւ ընդհանրապես այդ բոլոր տարածքների մասին։ Ուրեմն այո, 91 թվականին այն ինչ որ ձևավորվել է որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, այո, պարոն Երկոնյանի մտքին համամիտը իհարկե պետք է լինի այսօրվա մինիմումը, բայց մենք չպետք է մոռանանք, որ Արցախի Հանրապետությունը ունի իր սահմանադրությունը, որում ընդգրկված է